Բարի երեկո, եթերում Art Focus-ն է։ Դեռ 3 տարի առաջ Մամուլը պատմեց Արցախցի 14-ամյա Վահեի եւ 11-ամյա Աշոտի սխրագործությունների մասին։ Տղաները 44-օրյա պատերազմի օրերին իրենց ընտանիքներին փրկելու նպատակով նստել էին իրենց հայրերի մեքենաների ղեկին, կտրել անցել 250 կիլոմետր եւ փրկել ոչ միայն իրենց հարազատներին, այլեւ հարևաններին, ճանապարհին հանդիպած հայրենակիցներին։ Պատմությունը հուզել էր նաև կինոռեժիսոր Հասմիկ Մովսիսյանին եւ արդյունքում 2022 թվականին էկրաններ բարձրացավ 250 կիլոմետր անվամբ խաղարկային կարճամետրաժ ֆիլմը։ Այսօր մեր հյուրն է ֆիլմի ռեժիսոր, սցենարիստ եւ նաեւ պրոդյուսեր Հասմիկ Մովսիսյանը։ Բարի երեկո, Հասմիկ։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ չմերժեցիք հրավերը։ Եվ մինչ ֆիլմի մասին խոսելը, բովանդակությանը, հերոսներին անդրադառնալ եւ ամենակարևորը գլխավոր հաղորդագրության ասելիքի մասին խոսելը, ուզում եմ ձեզ հարցնել, որտեղ էիք, ինչով էիք զբաղվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին։ Ճիշտն ասած, երևի ճակատագրի բերումով այդ ժամանակ Հայաստանում էի, որովհետեւ COVID-ի տարիներ, 20-ը ինչպես հիշում ենք։ Բայց ես այն ժամանակ դեռ ռուսանող էի, սովորում էի Մոսկվայի կինոինստիտուտում, ԳԻԿ-ում, եւ պետք է վերադառնայի, բայց քանի որ COVID-ը այսպես երկարաձգվեց, ոչ մեկ չէր սպասում։ Եվ սկսվեց այդ ամենադժվար կյանքի ժամանակը, պատերազմը։ Եվ ես մնացի եւ չվերադարձա, մինչ նկարեցի 250 կիլոմետր ֆիլմը։ Վերցրեցի հետս եւ վերադարձա։ Հիշում եք այն պահը, երբ կարողացաք այդ տեղի ունեցող խառնաշփոթ իրավիճակից, որը ապրում էինք բոլորս, կարողացաք այսպես մի պահ կանգ առնել, միտքը կենտրոնացնել եւ հասկանալ, որ պետք է ինչ-որ բան անեք այդ պահին։ Շատ լավ եմ հիշում իրականում այդ քաոտիկ զգացողությունները, իսկապես այդ պահին այդքան լավ չես հասկանում ինչ է կատարվում, որովհետև դու հենց այդ պահին այնտեղ ես։ Ժամանակ անց, երբ որ դու հետ ես վերադառնում ու փորձում ես վերլուծես ինչ կատարվեց, այդ ժամանակ ավելի հստակ ու ավելի պարզ է դառնում, թե ինչ եղավ մեզ հետ, բայց հենց այդ պահը բավականին դժվար էր, որպեսզի ըմբռնել ինչ է պետք անել, որպեսզի պայքարել։ Բայց քանի որ ես ուսանող էի եւ ունեի հստակ այսպես պարզ ինձ համար առաջադրանք, ես պետք է վերադառնայի ֆիլմով, այսպես միշտ մոտ ոնց որ մեջ գլխից մեջ այսպես խփում էր մի բան, որ պետք է անպայման նկարեմ։ Սակայն այդ ժամանակ, այդ պատերազմի ժամանակ ոչ հույս կար, ոչ, այսինքն հույսը կար, բայց շատ դժվար էր մտածել ինչպես ռեժիսոր, անգամ դժվար էր մարդու տեսակետից զգայարանները հստակեցնել, թե ինչ ես այդ պահին զգում։ Բայց այսպես ինձ հավաքեցի այն պահին, երբ կարդացի տղաների խիզախության մասին, այսպես ստիելը մի վարկյան հələ մի հատ քես հավաքի, Հասմիկ, նայի ինչ են անում պատանիները, իսկ դու այսպես չես հասկանում ոչ մի բանի մասին, այնպես որ երևի մենք ունենք իրենցից սովորելու բաներ։ Եվ սկսեցի սցենար գրել։ Եվ ես որոշեցի առաջինը կապնվեմ իրենց հետ, որովհետև դե առանց իրենցից եւ թույլատրություն պարագայում եւ ընդհանրապես առաջի հենց որպես աղբյուր իրենց հետ է պետք շփվել, բայց մինչ այդ ես իմ վարպետներից նաև Մոսկվայում Վլադիմիր Կոտը եւ Ալեքսանդր Կոտը եւ Աննա Ֆենչենկոն, մեր վարպետանոցի ղեկավարներից հարցրեցի, ինչ եք մտածում այս սյուժեի շուրջ, կարող է ֆիլմ դառնալ։ Նրանք ինձ միանգամայն ասացին, որ շատ դժվար բան ես մտածում անես։ Այո։ Ահագին դժվար, 4-րդ կուրսի ուսանող էի։ Ասացի, որ չեմ կարող չանել։ Եվ իրենք ասացին, լավ, մենք քո կողքնենք, սկսիր։ Եվ այդրանից հետո արդեն ես սկսեցի իմ հետազոտությունները, սկսեցի իմ այսպես գրել սցենար գրելու process-ը, ես իրենց հետ հանդիպում եի, հարցազրույցներ էի գրանցում այդ ամեն ինչը դիկտաֆոնով, այո, եւ հետո արդեն ըստ պատմությունների
Արդեն գրել եմ գեղարվեստական ֆիլմի սցենարը։ Պետք է նշել, որ ֆիլմի դերակատարները ըստ էության ոչ թե դերասաններ են, այլ այն մարդիկ են, այն երեխաներն են, ովքեր վերապրել են, ովքեր անցել են այդ ճանապարհը, անցել են այդ 250 կիլոմետրը եւ այն ամեն ինչ ցուցադրում եք ֆիլմում, զգացել են իրենց մաշկի վրա այդ սարսափը, եւ կարծում եմ դա ամենաբարձն է՝ ստիպել մարդկանց վերադառնալ կրկին նույն գետը, կրկին վերապրել դա, կրկին զգալ դա, ինչպես կարողացաք համոզել իրենց, որ նրանք այդ քայլի գնան։ Հիմա օրինակ չէին համոզվի, այսօր դա կլիներ գրեթե անհնար, բայց այն ժամանակ մենք այսպես մի ձևի, գիտեք, պայքար կար բոլորիս մեջ, այո, եւ դեռ Արցախը չէին կորցրել, այո, հույս կար, որ կվերադառնանք Արցախ, այո, եւ դա մեզ համար այսպես ֆիլմը դառնում էր մեր բոլորի համար որպես գործիք, պայքարելու գործիք, որովհետեւ մենք գիտենք, թե ֆիլմը ինչ մեծագույն ունի, այսպես մարդկանց վրա շատ մեծ էմոցիաներ ստեղծելու մի հատկություն, այո, այդպես, եւ այո, դա իմ համար շատ կարեւոր էր, որպեսզի հենց իրական մարդիկ լինեին, որովհետեւ ճիշտ ասած, այդպիսի վարպետության մակարդակի դերասանական խաղին ես չեմ էլ հավատում, այդպիսի շատ դժվար են մարդիկ այս օրում այդպես վարպետության տիրապետում, եւ նաեւ Արցախի բարբարի հարցն է առաջ գալիս, այստեղ Արցախի բարբարի հարցն է եւ շատ բան աչքերի մեջի հարցն է, շատ ավելին դրա համար ես որոշեցի, որ պետք է մաքսիմալ դոկումենտալ վավերագրական իմաստով փորձեմ իրական մարդկանց հետ աշխատել, բայց ասեմ դեզ անկեղծ, ես չէի ուզում Վահեի հետ գործ, այսինքն իրեն հետ հենց աշխատել եւ Աշոտի ընտանիքի հենց կոնկրետ, այսինքն ես ուզում եմ իրենց պահեի, այսպես որպեսզի իրենց հետ չվերադարձնեի հենց իրենց պատմությունների մեջ, բայց այն, որ արցախցիներ պետք է միանշանակ լինեին դերակատարները, դա հստակ էր, ուղղակի ճակատագրի բերումով այն դերասանում, ես դերասան չերելի ուղակի երեխա էրում, ես որպես դերասան ընտրել էի, այդպես վերջին օրերին ինձ մերժեցին, ասեցին, որ համաձայն չի մայրիկը, որպեսի գան Արցախից էլի Հայաստան, որտեվ ճանապարհները էլի բարդություններին, ճանապարհներին վտանգավոր էր, ես մնացի առանց գլխավոր հերոսի, այսինքն առանց ֆիլմի, կարելի է այդպես ասել, եւ արդեն դիմեցիք Վահեին եւ Աշոտին, արդեն չէի տեսնում ելք, դիմեցի երկու ընտանիքներին, այո, եւ փորձերից հետո արդեն որոշում կայացրեցի, որ Վահեն եւ Դավիթը, Աշոտի կրտսեր եղբայրը, որը որելի Աշոտին մեքենայի մեջ է եղել եւ շատ էսպես հետաքրքիր էր պատմում պատմությունը, ես առանձին իր հետ խոսացել եմ, շատ էսպես ուներ արտիստիկ ոնց որ մեծ հետաքրքիր աշխարհ, այո, ձիրքային, ես հասկացա, որ այո, որովհետեւ իրականում ոչ բոլորն են կարողանում տեսախցիկի հետ աշխատել եւ իրապես դա մեծ բախտ էր իմ համար, որ գտա իրենց, իրենք էլ գտան ինձ։ Ման։ Մա։ Նարեկ, Դավիթ։ Երկացեք։ Երկացեք։ Արագ հագնվում ու կշանում եք հայատ։ Ստանում եք։ Դավայ։ Մամ, ես չա։ Դավայ։ Ես չա, ման։ Ինքան որ մի շոր գցի։ Ես չա։ Բախում եք։ Հենց ակրովս սկսեմ։ Բախում եք։ Ուղակի քուրիկի, քուրիկի դես գնաց։ Սկզբանե ֆիլմն ուզում էիք, որ լիներ վավերագրական, այսինքն տոկոսային առումով գերակշռեր վավերագրությունը, թե գեղարվեստականությունը, եւ ի վերջո ձեզ ինչպիսին այն ստացվեց։ Օ, շատ հետաքրքիր հարց եք տալիս, որովհետեւ ես իհարկե գեղարվեստական
որովհետև իմ ոչ միայն իմ մասնագիտությունն է հենց գեղարվեստական խաղարկային ֆիլմերը ռեժիսոր, այլ նաև դա ուրիշ էմոցիաների աղբյուր է դառնում ունկնդիրների, այսինքն հանդիսատեսի համար։ Այո։ Եթե վավերագրական ֆիլմը իրապես ուժեղ է, նույնիսկ չեմ կարող ասեմ, որ մեկը մյուսից ավելին, բայց ստեղծել մի աշխարհ, որը որ այսպես կարող է նաև ավելացնել հեղինակի կողմից եւ բոլորի կողմից, նաեւ դերասանների կողմից, այսպես հեղինակը միայն ռեժիսորը չի, այո, հեղինակը ստեղծագործող խումբն է եւ բոլորը ունեին ինչ ասեին եւ մենք եւ ֆիլմը դա կոլեկտիվ իհարկե աշխատանք է եւ այսպես մի քիչ ուրիշ աշխարհ ենք ստեղծել, բայց միանշանակ իրականության հետ այսպես իրականության հետ իրար հասկանալով փորձելով իրար ճանաչել։ Իսկ ֆիլմը նկարահանումների ժամանակ սյուժետային գիծը փոփոխվում է, որի նկատի ունեմ դերասանները, դերակատարները, ովքեր ստեղության այդ ամենը վերապրողներն էին, ընթացքում խմբագրում էին ինչ-որ նոր մտքեր, նոր առաջարկներով հանդես գալիս էին, որտեղ ի վերջո նրանք դա իրապես վերապրել էին։ Եվ գուցե ավելի լավ կարող էին հասկանալ, հա, այդ ամբողջ գործընթացը, քան անգամ գուցե մեկ ռեժիսորը, հա, որը դիտարկում է դա կողքից։ Քանի որ ես ունեի, ես այսպես եմ կարծում, համահեղինակ հոյակապ դերասան, այսինքն ռեժիսոր եւ ֆիլմում որպես դերասանի Ռուզան Խաչատրյանը, որ դրամատիկական Ստեփանակերտի դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարներ են ժամանակ, Փափազյանի անվան։ Եվ իհարկե Ռուզանը մտնում էր ինձ եւ ավելի շուտ ոչ թե առաջարկում էր, ասում էր «էսպես էր» հասմիկ, «էսպես», այսինքն իհարկե ես շատ փորձում էի լսեի եւ անպայման փորձում եմ միասին լավագույնը ընտրել, լավագույնը ստանալ, իրականը ստանալ, բայց կրկնեմ, որ համատեղ աշխատանք էր։ Կային պահեր, երբ որ պետք էր վերադարձնել դերասաններին այն իրականության մեջ, որից որ փախչել են։ Դա ծանր էր շատ, որովհետև էմոցիաներ էին, որովհետև դեռ չէինք անցել այդ պատմությունը, բայց ինձ թվում է բոլորս էլ հասկանում էինք, որ գիտենք ինչի համար ենք անում, մենք դրա համար, որ հետո հանդիսատեսը նույն ձև հայտնվի այնտեղ։ Եթե չլիներ ազնիվ, կարծում եմ, այսպես արձագանքներ ուղղակի չէին լինի։ Ազնվությունն է, ազնվությունն է, որ մեզ բերեց այսօր այդ ինչ-որ, չեմ ուզում ասեմ, բայց երևի ինչ-որ հաջողության։ Հաջողության, այո։ Միանշանակ հաջողության, որովհետև այդպես ուզում եմ նշել, որ ֆիլմը շուրջ 23 փառատոների արդեն ներկայացվել եւ շուրջ 17 մրցանակ է շահել, այդ թվում Նյու Յորքի սոցիալ խնդիրների բարձրաձայնման կինոփառատոնում ֆիլմը 2 մրցանակ է ստացել՝ լավագույն կինոռեժիսոր եւ լավագույն դերասանուհի անվանակարգերում։ Այ բոլոր այս նշված փառատոններից, որոնք կառանձնացնեք, որոնք են ձեզ համար ամենակարևորները, որ մրցանակներն են ամենակարևորը եւ նաեւ առաջկայում ինչ կինոփառատոների է մասնակցելու ֆիլմը։ Ուրեմն ասեմ, նշեմ այն փաստը, որ հենց մեր նպատակներ, որպեսի ֆիլմը անպայման միջազգային փառատոններում մասնակցի եւ ինչքան հնարավոր է շատ լուսաբանի այդ մեր պատմության մասին, թե ինչ է կատարվել ու ինչ է կատարվում։ Մեզ համար կարևորագույն մրցանակներից մեկը Կորտո Դորիկո կինոփառատոնի Իտալիայում անցկացվող Amnesty International կազմակերպության գլխավոր մրցանակն էր, որը նշեց որպեսի լավագույն կարճամետրաժ ֆիլմ, քանի որ Amnesty International-ը համաշխարհային
համաշխարհային կազմակերպությունը, որը զբաղվում է մարդու իրավունքների այսպես պայքարի հիման վրա, եւ այս պահին Իտալիայում արդեն մի շարք քաղաքներում, մի շարք դպրոցներում ֆիլմը որպես հաղթող ցուցադրվում է, եւ ես ձեզ ասեմ, որ հատուկ կազմակերպել էին ինձ հետ հանդիպում եւ հրավիրել էին, որտեղ որ պատմեցին պատմությունը ոչ միայն մեր ֆիլմի ոչ միայն մեր ֆիլմի մասին, այլ նաեւ ընդհանրապես Արցախի, թե որտեղ է Արցախը, ինչ կոնֆլիկտ, ինչն է, այսպես ասեմ, կոնֆլիկտի հիմքում, որտեղ է Հայաստանը գտնվում, ինչ հարևաններ ունի Հայաստանը, այսինքն մեզ մոտ ստացվեց բարձրաձայնել այն ամենակարևորը, ինչը որ մենք ինչ նպատակով որ մենք այդ ֆիլմը նկարահանել էինք, որպեսզի այդ մեր մասին, այսպես ասեմ, իմանան աշխարհում։ Ինչից հետո որ նշեմ, նույնպես շատ կարևոր որ մի կինոփառատոնում Օհայոյում, ուրեմն ԱՄՆ-ում անցկացվող վերջերս Athens, այսպես մի քաղաք կա, ոչ Աթենք, Athens, այնտեղ մենք ստացանք առաջին մրցանակ եւ ստացանք ակադեմիայի, որը որ Օսկարն է ակադեմիան, ակադեմիայի քվալիֆիկացիա, որակավորում, ինչից հետո որ իրենք գրում են նամակ, որը ասում են, որ մենք ձեզ խորհուրդ ենք տալիս դիմել արդեն ակադեմիայի Օսկարի մրցանակաբաշխությանը։ Դա բավականին բարձր մեզ համար գնահատական է, որովհետև դա արդեն եւ պրոֆեսիոնալների կողմից նույնպես կինեմատոգրաֆիայի նկատի ունեմ առումով գնահատական էր։ Եվ իհարկե չեմ կարող չնշել մեր Հայաստանի կինոակադեմիայի գլխավոր մրցանակը, որ մենք նույնպես ստացանք այս տարի Անահիտ մրցանակաբաշխությանը որպես լավագույն ֆիլմ, ինչին ես նույնպես շատ շնորհակալ եմ, որ մեր կինոակադեմիան նույնպես բարձր գնահատեց այս ֆիլմը։ Ինչտեղ անեք կյան։ Քաղաքան։ Մաշնի մեջ տեղ կա։ Հա։ Խոխին հետներ այդ երունի։ Հա, բա ինչ, թող կյա, կտղվարվինք։ Տեղ գրեցեք։ Արի բանս։ Վերա եկ։ Դուք խոսեցիք արտերկրում ցուցադրությունների մասին, սակայն գիտեմ, որ ֆիլմը նկարելիս ձեր գլխավոր նպատակներ ֆիլմի պրեմիերան կազմակերպել Արցախում, եւ ըստ էության ձեզ դա հաջողվեց, որովհետեւ ֆիլմը առաջին անգամ ցուցադրվեց Ստեփանակերտում, եւ եթե չեմ սխալվում, նաեւ Մարտակերտում եք ցուցադրել ֆիլմը։ Հետաքրքիր է, ինչպիսին էր ընկալումը ֆիլմի Արցախում եւ որքանով էր այն տարբերվում ֆիլմի ընկալումից Երևանում եւ նաեւ արտերկրում։ Շատ տարբեր էր։ Ինձ համար ամենա, այսպես, ցանկալի եւ ամենա բարդ երևի հանդիսատեսը դա հենց արցախցիներն էին։ Եթե ես այսպես զգայի մի փոքր, որ իրենք չհավատացին կամ ուրեմն մեջ մտածեի, որ երևի չկարողացա այդ իրականությունը վերստեղծեմ, այսպես ասեմ, բայց ստացվեց հակառակը, երբ Ստեփանակերտում ուրեմն 22 թվի օգոստոսի 26-ին, եթե չեմ սխալվում, եղավ առաջնադիտումը, փակ առաջնադիտում էր իհարկե, չնայած կային ցանկացողներ, ովքեր որ իհարկե բաց էին դռները եւ եկան դիտեցին, գիտեք, ֆիլմի ավարտից հետո այսպես լռություն էր, դե ինչ է սպասում միշտ ծափարություններ, բայց այսպես ծափարում են, բայց այսպես ավելի շատ, ոչ թե այսպես, այլ
եւ լրություն էր եւ ես հասկացա որ հանդիսատեսը չի դուրս գալիս այսինքն իրենք չէին ուզում դուրս գային սրահից այո նստած լուր մի քանի վարկյան ինչից հետո որ սկսվեցին ծափահարությունները եւ լույսը այսպես վառվեց եւ ես տեսա աչքերը որոնք որ այսպես լցված էին ահագին այո եւ մարդիկ կիսվեցին հետո իրենց տպավորությունները եւ ասացին որ շատ շատ իրական եք մեզ այսինքն շատ իրական եք ներկայացնում այն ինչ մենք եւ 90-ականներին ենք անցել եւ այսօր ենք անցել եւ այսօր ենք անցնում անցնում այո այո դրանից հետո մարտակերտում դպրոցականների համար էր դիտումը կազմակերպված էլի շատ վահեն էր ներկա եւ այսպես բոլորը մտեցան ծանոթացան ես շատ ուրախ էի եւ Հայաստան արդեն Երևանում կինոյի տանը եղավ նոեմբերի 30-ին եթե չեմ սխալվում 2022 թվականին էլի բավականին հուզիչ էր բայց իհարկե ուրիշ էր այո շատ ուրիշ էմոցիաներ էին մյուս կողմից մտածում եմ որ թե ֆիլմը վավերագրում է տեղի ունեցած իրադարձությունները բայց երևի նաև առաջնահերթ վավերագրում է էմոցիաները եւ զգացողությունները։ Ձեզ մոտ կա այդպիսի հա զգացողություն, որ գուցե նաև առաջնահերթ հենց այդ զգացողությունն եք վավերագրել։ Կարծում եմ այդ ազնվությունը ինչ որ ես ասացի, որ մենք ունեինք իրապես, այսինքն ցային ֆիլմը չէր, որովհետեւ մենք կարողանայինք բեմադրել։ Այո, հասկանում եք։ Այո։ Սա այն ֆիլմն էր, որ մենք բոլորս ապրում էինք այդ պահը։ Եվ իհարկե կարծում եմ, որ այո, հենց այդ էմոցիաներն էլ վավերագրվել են ֆիլմում։ Սկսած դերասաններից վերջացրած մեր գեղարվեստական խմբով։ Բոլորս այդ վիճակ, այդ էմոցիաներն էինք ապրում այդ պահին։ Ինչ թվում է ցանկացած արվեստի գործի կարևոր նպատակը հարցեր ձևավորելն է։ Հա, ընթերցողի, ֆիլմը դիտողի կամ ներկայացման թատրոն եկողի մոտ։ Ըստ ձեզ, որն է այն ամենակարևոր հարցը, որը ձեր ֆիլմը բարձրացրեց։ Մարդասիրությունը։ Դա հարց չէ, դա փաստ է։ Գիտեք, երբ կարդում եի տարբեր փառատոններից իրենց այսպես տպավորությունների մասին, ես մի այսպես նոր ֆիլմի իմաստ զգացի եւ հասկացա, որտեղ եթե մեզ համար դա պայքար էր, ապա երբ որ հերավոր Բրազիլիայում օրինակ մարդիկ նայում են, իրենք այնտեղ տեսնում են մարդասիրություն, այսինքն երբ մարդիկ միմյանց օգնում են։ Եվ նրանց համար դա ոչ թե տարօրինակ է, դա իսկապես ոչ այդպես հասարակ բան է, ինչպես մեզ համար ձերք մեկնել դժվարություններին, պարզապես չմտածել, որ կարող ես հանկարծակի ինչ-որ մեկին թողնել ու գնալ առաջ։ Ամեն ինչ անել։ Եթե անգամ մեքենայի մեջ տեղ չկա, կլինի, տեղը կգտնենք։ Այսինքն այդ սերը դեպի մարդ դա ինձ համար իրապես հայտնաբերում էր, որ մեր ֆիլմը դրա մասին էր։ Մեր ֆիլմը պատերազմի մասին չի։ Մեր ֆիլմը սիրո մասին է։ Ոսկե Ծիրանում ֆիլմը դիտելուց հետո եւ այսօր երբ փորձում եմ վերհիշել, հա, այդ զգացողությունները, որոնք ունեցել եմ, մտածում եմ ինչ անել այսօր եւ գուցե նաեւ վաղը, որպեսզի այս ամենը, ինչ դուք ցույց եք տվել ֆիլմում, չկրկնվի, որպեսզի այդ ամենը չվերապրեն մեր երեխաները, կրկին չվերապրեն մեր երեխաները։ Ariane, vai, Mister! Tá, calma, Hector! Xuxu! Xuxu, tá, meu chefe? Nima, meu!
երբ հնարավոր կլինի ֆիլմը առաջկայում դիտել եւ որտեղ։ Դեռ չեն այսպես հստակ պլանավորվում, բայց ես մենք կփորձենք միգուցե մի փակ դիտում նորից կազմակերպել, քանի որ քանի դեռ փառատոնային շրջանակներում է, մենք չենք կարող այսպես բաց լուսաբանել։ Այո, ֆիլմը։ Ու թերևս վերջին հարցը, որ ուղղությամբ եք պատրաստվում շարժվել դուք անձամբ։ Ես հիմա պատրաստվում եմ չհանձնվել եւ շարունակել իմ գործունեությունը, չնայած որ ահագին բարդ է այս ֆիլմից հետո այսպես ուրիշ ժանրերում աշխատել, ինչպես է կոմեդիան կամ ինչպես է այլապես ուրիշ ժանր։ Այո, բայց քանի որ ինձնից ես կինոռեժիսոր եմ եւ պետք է փորձեմ տարբեր ժանրային եւ տարբեր ֆորմատներով աշխատել։ Այո։ Հիմա լեամետրաժ ֆիլմի սցենարի վրա եմ աշխատում։ Ավելի շուտ երկու պրոյեկտի իմ որպես հեղինակային եւ մի պրոյեկտ, որը որ համատեղ է պրոդյուսերների հետ եւ մնացած շատ հետաքրքիր եւ լավ գոլեգաների հետ։ Եվ տեսնենք ինչպես կզարգանան, փորձենք մեր մասին հայու տեսակի մասին պատմություններ պատմենք, որովհետեւ ֆիլմը իսկապես ուժ է։ Ֆիլմով կարելի է շատ մարդկանց ծանոթացնել մեզ հետ, մեր տեսակի հետ եւ մեր մշակույթի հետ։ Կարծում եմ, որ կարիքը կա, այնպես որ փորձենք հայկական ֆիլմեր արտադրել։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Ես ճիշտ ասած կուզենայի այսպեսի առիթով շնորհակալություն հայտնել բոլորին, բոլոր մարդկանց, ով մասնակցել են ֆիլմում, մի, չգիտեմ, մի զանգի օգնությամբ կամ այն օրերի, որը որ անքուն են անցել, բոլորին, ուզում եմ նշեմ այսպես շատ մեծագույն շնորհակալությունս իմ ընկերներին, ովքեր հավատացին եւ ինձ հետ միասին ստեղծագործեցին, Միքայել Ոսկանյան, որ ֆիլմի կոմպոզիտորն է, Լուսինա Ոսկանյան, որպես պրոդյուսեր ներկայացավ եւ օգնեց կազմակերպել ֆիլմը, շատ դժվար process-ը ունեցել, Ալբերտ Սարգսյան, որ ֆիլմի օպերատորն էր եւ ուղղակի այլապես էր տեսնում այս ֆիլմը եւ նրա աչքը կտեսնեք եւ տեսել եք, եւ մեր ծնողներին, այս այն ֆիլմն է, որը ստեղծվել է այսպես նույն ձևի մարդասիրական, մենք մերոնցով, ոնց ասում են, այսպես ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, ով այսպես մի փոքր իր սրտից մի կտոր դրեց այս ֆիլմի մեջ։ Ձեր շնորհակալություն, որովհետև շատ կարևոր է արձագանքել իրապես իրողություններին եւ պատմել դրանց մասին թե արտերկրում, թե նաեւ մեզ, որպեսզի մենք ինքներս գուցե կողքից, հա, ֆիլմի միջոցով ինքներս մեզ տեսնենք եւ նաեւ հասկանանք, թե որ ուղությամբ պետք է շարժվենք, ինչը պետք է շտկենք, որտեղ են մեր սխալները։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ինչպես նշեց մեր այսօրվա հյուրը, կինոռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր Հասմիկ Մովսիսյանը, չարժե թերագնահատել էմոցիայի ուժը, նաև կադրի ուժը։ Այս ֆիլմը 250 կիլոմետր ստիպում է գիտակցել մեզ հետ կատարվածը եւ դրդում է գիտակցելուց հետո առողջանալու եւ ամրանալու։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։